առաջ պետք է հասկանալ եկեք վերանանք կոնկրետ փաստերից, որովհետև ես դժվարանում եմ դրանք փաստեր անվանել։ Եկեք ընդհանուր վերլուծենք, ինչ է նշանակում երկրի ղեկավարի ասուլիս, ինչ կետեր պիտի լինեն ըստ օրակարգի դրանում, եւ արդյոք դրանք կային թե չէ։ Սովորաբար, երբ որ խոսում են երկրի ղեկավարը, մենք եւ ինչպես ներքին, այնպես էլ առաքին դաշտում ակնկալվում է որոշակի մեսիջներ, այսինքն ինչ որ կազմակերպչական դրվակներ, որոնք որ կարտացոլ են ապագա քաղաքականությունը։ Դա եւ ներքին քաղաքական դաշտի համար որոշ մեսիջներ պետք է լինի, եւ արտաքին քաղաքական դաշտի համար որոշ կազմակերպչական համար։ Ինչ մենք լսեցինք այս պարագայում, արտաքին քաղաքական դաշտից մենք ունեցանք որոշակի ակնարկներ Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի Հանրապետության փոխհարաբերությունների մասին, սրա մասին մի քիչ ավելի ուշ ավելի մանրամասն կխոսենք։ Մենք լսեցինք որոշակի մեղադրանքներ եվրոպական երկրների ուղղությամբ, մենք հասկացանք որոշակի դրվակներ արցախյան հարցի լուծման վերաբերմունքի մասին, եւ մենք հասկացանք, որ այս ողջ ասուլիսը կազմակերպված էր զուտ նրա համար, որպեսզի տեղեկատվական դաշտը լցնել մի քանի քարոշական թեզերով, որոնք որ նոր չեն բնավ, դրանք կրկնվում են ամսից ամիս, տարուց տարի, դրանց հիմնական առանցքը կայանում է նրանում, որ երկրում տեղի ունենում բարեփոխումներ, եւ այդ բարեփոխումները դրական ազդեցություն են ունենում քաղաքացիների կյանքում, եւ այդ փաստերի թվարկումը բառացի հենց դրան էլ միտված էր, ինչի մասին դուք ասում եք, այդ 100 կետերը, որոնք որ նշվում էին, միտված են նրան, որպեսզի քաղաքացին հավատա, որ իր կյանքը բարելավվել է, որովհետեւ այսօր վադրությամբ մենք շատ լավ գիտենք, որ հասարակությունը կառավարվում է ոչ թե ռացիոնալ հաստարքների միջոցով, այլ էմոցիոնալ, հավատքի սկզբունքով, հավատում եմ, թե չեմ հավատում, սեկտանտական սկզբունքով, կրոնական սկզբունքով, հավատալու եւ չհավատալու, եւ այստեղ գալիս է ոչ թե փաստերը սեղանին դնելու, այլ համոզելու ռազմավարություն։ Ես մի քանի անգամ կրկնեմ ձեզ, որ ձեր կյանքը բարելավվել է, եւ դուք կհավատաք դրան, որովհետեւ բոլոր հակափաստարկները, որոնք որ դրվում են սեղանին եւ հնչում են լրագրողների հարցերից ելնելով, դրանք պիտակավորվում են որպես հակահեղափոխականություն եւ չեն դիտարկվում ռացիոնալ դաշտում։ Եվ այս պարագայում հասկանալի է, որ անհրաժեշտ էր ոչ միայն ասուլիսի ժամանակ ինչ որ մեսիջներ հղել բնակչությանը, այլ նաև քաղաքական հակառակորդների։ Եվ հետաքրքիր այն է, որ այսօրվա դրությամբ քաղաքական հակառակորդների մեջ ներկայիս իշխանությունը գրանցել է նաև մամուլին, ԶԼՄ-ներին, եւ այստեղ բացահայտ դիմակայություն է գնում հենց ԶԼՄ-ների ներկայացուցիչների հետ։ Ու այստեղ ուզում եմ վերհիշել այն խոսքերը, որոնք ասում եմ ոչ միայն ես, այլ շատ շատերը։ Սա Հայաստանի Հանրապետության վարչապետի պահվածք չէ, սա հայկական ժամանակի լրագրողի երբեմնի խմբագրի պահվածք է, որը որ շարունակում է իրեն դիտարկել հավասարը հավասարի ցանկացած լրագրողի հետ, եւ իրեն թույլ է տալիս բաց դիմադրության մեջ մտնել շարքային որևէ մի լրագրողի հետ, մոռանալով նրա մասին, որ ինքը ներկայացնում է պետություն եւ ինքը պիտի խոսի շատ ավելի կազմակերպչական, շատ ավելի պետական, շատ ավելի ազգային անվտանգության հարցերի բխող խնդիրների վերաբերյալ։ Ես ուղղակի այսպես փորձեմ ձևակերպել, գիտեք, Նիկոլը ինքը հասարակությանը խոստացել է, որ գալու է ոչ թե աստիճանաբար մարդկանց կյանքը լավացնի, այլ հեղափոխական ծրագրերով դրիշկազրկ աճ է ապահովել։ Հասարակության Նիկոլին հավատացած հատվածը սա է ակնկալում, որ միանգամից իր կյանքը պետք է լավանա։ Որպեսզի միանգամից մարդկանց կյանքը լավանա, Նիկոլ ինչ պետք է անի։ Ինքը պետք է սոցիալական արդարություն ստեղծեր երկրում, հարուստների ախորժակը զսպեր եւ ստիպեր հարուստներին, որպեսզի նրանք աշխատավարձ բարձրացնեն մի կողմից, որպեսզի աշխատող մարդկանց կյանքը լավանա, եւ մյուս կողմից ներդրումներ բերել Հայաստան, ստեղծել նոր աշխատատեղեր։ Մեծ հաշվով հասարակությունը սա էր ուզում Նիկոլից, եւ մեծ հաշվով Նիկոլը հենց սա էր խոստանում էր հասարակությանը։ Հիմա Նիկոլը եկել է 2 տարի է անցել, հարուստների կյանքը էլի ոնց կարա տենց մնացել է մեծ հաշվով, իրանք ոնց լավ ապրում էին, տենց էլ հիմա լավ են ապրում, բացառությամբ մի քանի հոգու, ովքեր ընդդիմանում են Նիկոլին, եւ Նիկոլը էստեղ հարձակվել է այս հարուստների վրա, դրա համար հիշում եք, Թարոնը պետք է գա փրկի մեզ, Նիկոլը որ ասում էր, հիմա Թարոնը իրան ասում է, Անգեր ջան,
դու կոռուպցիայի դեմ մղվող պայքարը վերեսացել քո քաղաքական հակառակորդին ճնշելու պայքարի, այսինքն սա շատ դուր կարևոր գնահատական է Նիկոլի տնտեսական բարեփոխումներին եւ հեղափոխությանը, եւ պրիտոմ սա չենք տալիս մենք, որի սկզբանը Նիկոլի համար հակահեղափոխականն է, սա տալիս է Դարոնը, ով պետք է գար օգներ Նիկոլին, որպեսզի իրար տնտեսական հեղափոխություն անեն։ Հիմա Նիկոլ ինքը շատ լավ հասկանալով, որ հասարակ քաղաքացիների կյանքում ոչինչ չի փոխվել, ավելի մարդիկ սկսել են ավելի վատ ապրել եւ կյանքը թանկանում է, մյուս կողմից հասկանալով, որ այդ վատ ապրող հասարակությունն ասում ան գետ, բայց եթե դու մեր կյանքը հլը չես փոխել, խես քո թայֆայի կյանքը փոխել, խի հլը մեր կյանքում որևէ դրական փոփոխություն չկա, աշխատաբար չի բարձացել, բայց քո թայֆայի կյանքը արդեն մի քանի անգամ լավացել է, հետեւաբար Նիկոլ ինքը միամիտ տղա չէ, ինքը խելոք տղա է, հասկանում է, որ իրա ու իրան հավատացած ժողովրդի միջև ձևավորվում է անջրպետ, կորում է կապը, կորում է ներքին հարգանքը, որովհետև հասարակության իրեն հավատացած սեգմենտն ասում է՝ տղա ջան, դու հլը մեր կյանքը չլավացրած, արդեն քոնը լավացրել ես, քո թայֆայինը լավացրել ես, ուստեղ գալիս է Նիկոլի դարձյալ ժողովրդին խափելու մտածումունքը, ինքը ասում է՝ ես էլի շարունակեմ խափել, էլի շառնակեմ հույսեր տալ, էլի շառնակեմ նոր թշնամիների կերպարներ ստեղծել ու ասել ժողովուրդ միջև սրանել չհաղթենք, միջև այ հրայինել չհաղթենք, ձեր կյանքը չի լավանալու, հետո կասենք այ պետական ապարատն է խանգարում, պետքա պետական ապարատին խափենք, խելացի մարդիկ ի սկզբանե հասկանում էին, որ Նիկոլը խափում է, մի քիչ ոչ շատ խելացի մարդիկ ընթացքում հասկացան, քաղաքականապես ամենատգետ հատվածը ապագայում կհասկանա, բայց այստեղ խնդրը ուրիշ բանում է, այդ ժամանակահատվածը, որ մենք պետք է կորցնենք, միջև վերջին մարդը կհամոզվի, որ Նիկոլը խափում էր, Նիկոլը ինստիտուցիոնալ ձևով քանդում է մեր պետությունը, ինքը լրջագույն հարվածներ է հասցնում Հայաստանի Հանրապետությանը, այս է վտանգավոր, եթե նա մեր պետականությանը վտանգներ չհասցներ, մեր պետությունը շրջապատված չլիներ պոտենցիալ թշնամական պետություններով, կարելի էր իսկապես նստել ու ասել, լավա, թող այնքան Նիկոլը մնա, միջև ամենավերջին մարդը կհասկանա, որ ինքը խափել է, բայց չունենք մենք այդ ռեսուրսն ու իմունիտետը, սա է ամբողջ խնդրը, հասկանում եք, երբ որ Նիկոլը ինքը այդ նման դրամաբանությամբ հարձակվում է երկրի սահմանադրական դատարանի վրա եւ դատական իշխանության վրա, առաջին հայացքից այն պարզ քաղաքացին ասում է, դե լավ, դա ի՞նչ կապ ունի իմ լավ ապրելու հետ, բայց չի հասկանում, որ նման գործողություններով Նիկոլը վարկաբեկում է մեր երկրի միջազգային իմիջը, ժողովրդավարական էությունը, մյուս կողմից իրեն հարգող գործարարը, երբ որ ուզում է որևէ երկրում ներդրում անի, նայում է, այդ երկրում կա արդար դատական իշխանություն, թե ոչ, ժողովրդավարական կերպ կա, թե ոչ, եւ եթե չկա, չի անում ներդրում, եւ այստեղ հետաքրքիր հարց է առաջանում, այն հասարակ մարդը, որ ասում է, ախպեր, դե ի՞նչ կապ ունեմ, չէ, ես մեծ հաշվում, ի՞նչ ուզում է թողանի հրայրի հետ կամ դատական իշխանության հետ, չէ, կարևորը իմ կյանքը լավանա, ինքը պետք է հասկանա, որ այս գործողությունների արդյունքում իր կյանքը հակառակ ավելի է վատանալու, այս է ամբողջ կապը, դրա համար ես մեր սկզբնական զրուցում, որ զրուցում ենք, էտեի ասում, մարդիկ իրանք ամեն մեկը մտածում են, մենք մեր խնդիրը լուծենք, քաշվենք կողք, ոչ, այս չի, պետությունը այդ բոլորիս ընդհանուր խնդիրների հավաքական կերպն է, պետության ներսում, եթե դու կով ես պահում, կամ դու միս ես վաճառում ու մտածում ես, որ դատական իշխանությունը քո համար այդքան կարևոր չէ, քեզ է թվում, որտեղ է դատական իշխանությունը, երբ որ քաղաքական նպատակների համար ջարդում են, պետության ժողովրդավարական իմիջը դժում է, ներդրումներ չեն գալիս այդ պետություն, արդյունքում քո միսը առնող չի լինում, սա շատ պարզ պրիմիտիվ տրամաբանությունն է, որ ցանկացածը պետք է հասկանա, այ Նիկոլի ասուլիսները խոսքը ունի մեկ նպատակ, շարունակել խափել ժողովրդին, խափել է ժողովրդին, բռնազավթել է իշխանությունը, հիմա խափում է ժողովրդին, որ ամեն գնով իշխանությունը պահի, որևէ այլ նպատակ Նիկոլը չունի, ավելին ձեզ ասեմ, այսօր նույնիսկ այն մարդիկ, ովքեր իրեն հավատացել ու իր այդ քայլել են քաղաքական թիմի իմաստով, այդ մարդիկ էլ են արդեն քիչ-քիչ իրանից հիասթափվում, ավելին սկսում են վախենալ, որտեղ զգում են, որ այս մարդը կարող է անկանխատեսելի որոշումներ կայացնի, հետո պիտի իրանք ապագայում դրա պատասխանը տան, Նիկոլին են ուժերը, որ աջակցել են իշխանությունը բռնազավթելիս, Գագիկ Ծառուկյանը, հայ հեղափոխական դաշնակցությունը, այսօր իրանք են քննադատում, այսօր Էդմոնն էլ է քննադատում, այսինքն Նիկոլի քաղաքական հենարանը այլևս իր ընտանիքն է, որտեղ հիմնական հարցերում եթե նկատել եք, իր ընտանիքն է իրան պաշտպանում, աներձակ բան սենց, Ստյոպիկը Սաֆարյան, իր այդ Ստյոպիկա խառը մեթ հատված կա, չէ՞, տենց որ Նիկոլի հետևը մտած, սենց մեկ-մեկ գլուխները հանում, գարշահոտություն են տարածում, էլի մտնում են ներս,
այդ այսպես ասեմ, հա, պետական մտածողություն չունեցող անհայրենիք, տղամարդկություն չունեցող այդ ճղճի մարարածներն են, ճղճին։ Եվ մնացել է մի փոքրիկ հատված հասարակության, մեր ժողովուրդն են, ես չեմ ուզում վիրավորեմ, բայց հենց այտենց էլի հոգու խորքում ասում եմ, դա կարող է էլի մի բան Նիկոլը վստակի անի։ Հեսա այդ դրանք էլ են հիասթափելու։ Նիկոլը հույսը մնալու է իր ընտանիքը, իր թերթը եւ այդ Ստյոպիկա Սաֆարյանական գարշելի հատվածը։ Հեսա իրականություն։ Ու երկու տարի ամենք սրա մասին խոսում ենք։ Մարդիկ մեզ ասում են, դուք հանկահեղափոխական բան, քայլելով եկանք հասանք այն հանգրվանին, որը ունենք երկու տարի առաջ ասում ենք։ Համեցեք հարց կա։ Պարոն Արթուր Վանեցյանը գրել էր, որ ազգային անվտանգության նկատառումներից ելնելով պետք է իշխող քաղաքական ուժից նոր վարչապետ ընտրեն։ Դուք ինչ կարծիք ունեք, կա մեկը, ով որ այլ ընտրանք է Նիկոլ Փաշինյանին, թե ամբողջ քաղաքական ուժն է տապալել այս հարցում։ Գիտեք, նախ եւ առաջ ես կարծում եմ, այս հայտարարությունը պետք է դիտարկել ոչ թե կոնկրետ անձիփ ընտրտուկների առանցքում, որովհետեւ խնդիրը անձը չի։ Խնդիրն այն է, թե որքանով է հասարակությունը պատրաստ առհասարակ քննարկել այլ տեխնոլոգիական առաջադրումը, որովհետեւ այս հայտարարությունը ավելի շատ այդ մոտեցումը ձևավորելու նպատակ է հետապնդում, ոչ թե կոնկրետ անձիփ ընտրտուկը, որովհետև այն պարագայում, երբ որ հասարակությունը եւ քաղաքական տարբեր միավորները պատրաստ կլինեն իսկապես քննարկել, լրջորեն քննարկել այդ հարցը, անձի քննարկումները եւ տեխնացումների քննարկումները նորը ժամանակավարտական կդառնան, այսօր նրանք առայժմ արդիական չեն, բայց այն, որ տարբեր տեղերից արդեն աստիճանաբար լսվում է այդ հարցի քննարկումը, որ միգուցե այլ տեխնացու քննարկվի, այդ դա է կարևոր հասարակական դիսկուրսի բացումը այդ թեմայի վերաբերյալ։ Իսկ այն, ինչ որ վերաբերում է կոնկրետ Արթուր Վանեցյանի հայտարարությանը, ես կարծում եմ, որ մենք չէ որ պիտի այդ տեխնատության անձերի մասին խոսենք, այլ հենց պարոն Վանեցյանը, իսկ այն, որ ինքը պատրաստ է ավելի ակտիվ խոսել եւ ավելի ակտիվ դերակատարություն ունենալ, մենք արդեն ինքներս տեսնում ենք իր գրառումներից, ինքը բավականին ակտիվ է եւ ուղղակի պետք է ժամանակ տալ, սպասենք մի քիչ եւ տեսնենք, թե ինչ քայլեր կհետևեն, ինչ անուններ կշարժանարվեն, ինչ թեզեր կլինեն, ինչ ռազմավարական նպատակներ կլինեն, մի քիչ ժամանակ է պետք սպասել։ Բացահայտումներ կլինեն խաղաղապահ։ Ես կարծում եմ, որ սա բացահայտումներ չեն, սա սովորական դրամաբանական զարգացումներ են եւ սա բավականին արդարացի մոտեցում է, միգուցե եւ շատերի համար սպասելի մոտեցում է, որովհետեւ մեր քաղաքական դաշտում այդքան էլ շատ չեն այն գործիչները, ովքեր կարող են ազդեցություն ունենալ քաղաքական պրոցեսների զարգացման վրա, եւ պարզ է, եթե մարդիկ ունեն պետական մտածելակերպ եւ ազգային անվտանգության հարցերի իրական ընկալում, պարզ է, որ անմասն չեն կարող մնալ այս կամ այն դերում, դերերի բաշխում արդեն իրենք են ընտրում, բայց այն մարդիկ, ովքեր որ իսկապես մտահոգ են, չեն կարող մնալ անմասն, եւ դա անխուսափելիորեն տեղի է ունենալու։ Ես դա ոչ թե կանխատեսելի ասում եմ անում, այլ ուղղակի հետևում եմ փաստերին, այսինքն ես տեսնում եմ, թե ինչպես է արձագանքում այս կամ այն գործիչը, ինչ գործողությունների է դիմում, ինչ մեսիջներ է տալիս, սա հստակ մեսիջ է։ Տեսեք, այսպես կոչված հեղափոխությունից անմիջապես հետո ես հայտարարել էի, որ իրականում այդ Նիկոլն